Նիկոլ Փաշինյանի անվտանգությանը կառաջարկեմ այստեղ անձեռոցիկ բլոկնոտ բանա մնացե հանգարտ գաղտնի գրություններ չլինի, կարդամ խայտարակ կլինենք։ Դատարանների մասին։ Մեր պատգամավոր Արտուր Սարգսյանը քաղաքական ուղիղ ցուցումով զրկված ազգային ժողովի նիստերին մասնակցելու։ Զրկված ազգային ժողովի նիստերին մասնակցելու, որը լեգիտիմությունն է զրկում այս խորհրդարանի։ Կրկնում եմ, քաղաքական ցուցումով։ Այդ որ ասում եք հանձնարարում եմ դատարաններին բռնագրավել, կարող է ձեր սրտի դատավոր մնացական Մարտիրոսյանին, քրեական Երևանի առաջին դատարանի նախագահ, ձեր սրտի դատավոր մնացական Մարտիրոսյանին եք հանձնարարում, ասեք իմանա։ Թե անեկդոտ արդեն, բոլորը Հայաստանում գիտենք, Կալանքի դատավորը Հանրապետություն կուսակցության ձեր նշանակած Մասիս Մերքոնյանն է, որը քրեական ենթամշակույթով մարդկան արագ ազատում է Կալանքից, բայց քաղաքականը պարտադիր պետք է մնա։ Նախ ձեր հարցու պատասխանի հետ կապված, այդ 74-79 թվականի քարտեզներ, որ ասեցիք, այդ որտեղ եք արձանագրել։ Սա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նախաստորագրված փաստաթուղթն է, որին ծանոթացել ենք մի քանի փուլով։ Հայկական կողմը ի սկզբանե առաջարկել է Ադրբեջանին, որ արձանագրվի այս թղթում 74-79 թվականների Խորհրդային Միության գլխավոր շտաբի քարտեզը։ Ադրբեջանցիներն ինչ են արել, մերժել են, դրանից հետո հայկական բանագնացներն ինչ են արել, հլուրնազանդ լսել են Ադրբեջանի մերժումը եւ այս փաստաթղթում չկա։ Սահմանագծման սահմանազատման համատեղ հանձնաժողովի աշխատակարգն է։ Կա այստեղ 74-79 թվականի գլխավոր շտաբի քարտեզը, չկա։ Պարգրկրան, որտեղից ոնց է մեջտեղ եկել, որ մինչև հիմա կարող են փակ նիստից, որ ասում են գաղտնի տեղեկություն, այդ ժամանակ մենք մեզ ասել եք ուշադիր չենք եղել։ Գալով կառավարության ծրագրին։ Ճիշտն ասած, կառավարության ծրագրի մասին կարելի էր երկու նախադասությունով սահմանափակվել։ Հետևյալը, այս իշխանությունը, որ այս կառավարության ծրագրով շարունակելու է կառավարել, չգիտեմ ինչքան ժամանակ, տասված շատ կարճ, ամբողջ խորհրդանիշը վերջին 2 օրն է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը մամուլի միջոցով ռազմորկի մեջ է, ով ումա ծեծել, քննչականը ծեծել է, թե ոստիկանն է ծեծել, այսինքն երկիրը բերել, հասցրել է այս վիճակի, քննչական կոմիտեի նախագահն այս դալիճում ռազմորկ է իրանում, ՔՊ-ը չէ ժամանակով Ղազարյան, ՔՊ պատգամավորի հետ, թող ինչքան փող առել, սա է այս իշխանության ամբողջ կառավարման համակարգը, բայց դե այս օրերին մի երկու օր շատ է խոսվում հանրային հասարակական տարբեր շահագրգիռ, այդ թվում ՔՊ-ական, մերձ ՔՊ-ական շրջանակներից ներսի այդ բանն է, էլի իշխանությունների մեջ միշտ ինչ-որ փուլից հետո փողի պատճառով, ազդեցության պատճառով, տարբեր պատճառներով ներքին խմորումներ կան։ Շատ է խոսում Սուրեն Պապիկյանի հրաժարականի պահանջի մասին։ Ես 2-3 օր լրագրողները այսօր են հարցնում, թե կողմ եք Սուրեն Պապիկյանի հրաժարականին, ես ասում եմ, ես կարծում եմ այս ամեն ինչի պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Եթե խոսում ենք հրաժարականի մասին, խոսում ենք Նիկոլ Փաշինյանի մասին, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի մասին, որտեղ այն ինչ որ կատարվում է այսօր զինված ուժերում, համակարգային է։ Ես պետք է անկեղծ ասեմ, սիրելի հայրենակիցներ, ես այդքան պարոն Քոչարյանը կվկայի, երևի ամենաշատ քննադատողներից մեկն եմ եղել անվտանգության համակարգ, բանակ, պաշտպանության նախարարություն, բայց այս մի քանի օրերին գրեթե ամենօրյա հեռախոսազանգերով ինչ որ առաջարկներ եմ անում, որովհետև ինձ որպես Հայաստանի քաղաքացի, մեզ որպես դաշնակցական Հայաստան խմբակցություն, այս երկիրը սիրող, այս երկիրը պաշտող, մեզ անհանգստացնում է։ Հիմա այս իշխանությունը մի քանի օր Նիկոլ Փաշինյանը կրկնում է այն, որ
իր չսիրած այդ նախկինների չինովնիկների բառապաշարը 100% նույնը։ Ինչա բանակը հասարակության հայլին է։ Չէ, բանակը հասարակության հայլին չի։ Դեռ 13 թվականին Սեյրան Օհանյանը ականջի կանչի, Սեյրան Օհանյանը հատուկ որոշմամբ արգելել զինված ուժերում տեղի ունեցող դեպքերը ձևակերպել իբր բանակը հասարակության հայլին է։ Բանակը լրիվ ուրիշ օրգանիզմ է, որը կառավարել է պետք, ուղղահայաց ձևով եւ ոչ թե Facebook-յան ռիլներով։ Իսկ այսօր մեր բանակի կառավարման ուշք ու միտքը քարոզչությունն է։ Ինչպես խաբել հասարակությանը։ Բունկեր են կառուցում։ Ամենասիրած թեման այսօրվա իշխանության։ Բունկեր են կառուցում, առավոտվանից գիշեր բետոն են տալիս, առավոտվանից գիշեր։ Բայց դեպքը որ լինում է, մեկ էլ ասում են քֆուր են դրել բանի համար, քնելու համար։ Ախր ինչի՞ց առաջ գալիս այդ խնդրը։ Նախ այդ թեման քֆուր դնել շատ վաղուց է եղել, բայց այն ժամանակ եղել անվտանգային դիվերսիաների փորձեր, բաներ։ Իսկ հիմա ինչի՞ց է գալիս։ Հիմա ինչի՞ց է այդքան, չէ՞ որ դուք շվեդական սեղանով Մարոժնի եք հյուրասիրում զինվորին։ Զինվորը ինչի է քնում։ Որովհետև համալրման խնդիր ունենք, որովհետև մարտական հենակետերում սահմանված թվով զինվոր չկա։ Սահմանված թվով զինվոր չկա։ Եվ պատճառ է դառնում, որ մի ժամվա փոխարեն 2 ժամ լինի։ Լավ, երկրորդը հասկանում է 44 օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության սահմանները մոտ 500 կիլոմետրով ավելացել են։ Բայց խնդիրը լուծել էր պետք։ Դրա համար է, որ վարչապետի պաշտոն է զբաղեցնում, պաշտպանության նախարար եւ ձեր փայլուն գլխավոր շտաբի պետը։ Այն օրը պատմել եմ, ստեղ ոնց մի օրվա մեջ մենակ մի անգամ Սեյրան Օհանյանին գովալու համար բռնեցի մի քանի ամսվա պաշտոնավարողին պաշտոնից հեռացրեցի։ Մյուսը անկարգապահությունը։ Լավ, իրարա հաջորդ հասկանում եմ եղել է դեպք 20 թվականի հունվարին, չգիտեմ ով է հիշում, մի քանի դեպքեր եղան, վթար եղավ, բան, ամենակիչ եղել էր պաշտպանության բանակում։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, որպեսզի իրան Facebook-ում չքննադատեն, պաշտպանության բանակի հրամանատարին, որ 1 տարի էր պաշտոնավարած, հանեց։ Facebook-ում, որ իրան չքննադատեն, ոչ թե մտածեց զինված ուժերի մասին, անվտանգության մասին, ոչ թե այն ժամանակ արդեն այդ ահազանգերը կար, մտածում էր թե քթի տակա լինելու Ադրբեջանի ագրեսիան, որը իր հետևանքներն ունեցավ, բայց դա ուրիշ հարց է։ Մյուսը ատեստացիայով է հպարտանում։ Լավ, 2 զորամաս, հիմա անուններն չասեմ, երկրորդ բանակային կորպուսում եւ երրորդում, որտեղ այս վերջին շրջանում դեպքեր են եղել, քանի հրամանատարը պատասխանատվության ենթարկվել։ Մի հատ Սուրեն Պապիկյանին հարցրա, թե այս սպաների անմիջական հրամանատարությունից քանի օքին է ատեստացիա անցել, քանի կոպեկի արժեք ունի դրանց ստացած ատեստացիան, եթե ճամբարակի ողբերգությունը կարող լինի, իրար հաջորդ դեպքերը կարող լինեն։ Որովհետև ատեստացիան ձեր համար խուսափումն է զինված ուժերի բազային աշխատավարձը բարձրացնելու, ուղղակի հլու հնազանդ սպաներ ունենալու հարց ունեք, ոնց որ բազմաթիվ սպաների քաղաքական պատճառով, նույնիսկ այս ընտրություններից հետո հեռացրել եք զինված ուժերից։ Դեռ շատ առիթներ են ունենալու խոսեմ, բայց վերջում։ Այս ամբիոնից ես մի քանի անգամ խոսել եմ Բաքվի դատավարության մասին։ Խոսել եմ Հայաստանի Հանրապետության ուղղված սպառնալիքի մասին, որ այնտեղ այդ մարդիկ չեն, այդ մարդկանց դեմ չի մեղադրանքը ուղղված, այլ ուղղվածը Հայաստանի Հանրապետության դեմ։ Այսօր մեր գործընկերուհին հրապարակեց եղբորս ուղերձը, այդ իրականում Հայաստանի բանակի բարձրաստիճան սպայի զգուշացման կոչն էր, որ այդ անտեր դատավճիռը, որ ոչ մեկի չեն տալիս, որը հաստատվել է Ադրբեջանի գերագույն դատարանով, վճիռը Հայաստանի Հանրապետության դեմ, վաղը էդի դեմ են տալու մեր երկրին, այն բոլոր տարիների համար, այս ամբիոնից նորից զգուշացնում եմ, Ադրբեջանի հետ այս համաձայնության բոլոր հայցերը հետ է քաշում, բայց հիշեք, Ադրբեջանի գերագույն դատարանը
հաստատված որոշմամբ դատավճիռ ունի Հայաստանի Հանրապետության դեմ։ Դրա համար մի քանի օր շարունակ մենք պնդում ենք, որ Թուրքիան եւ Ադրբեջանն են Հայաստանի Հանրապետության սպառնալիք։ Մնում է սպառնալիք։